suresti mai şoferna kuru film şurna turkaya diyor Petrosyan şuna kalkın da kalkmana masna selam ama işte sen de nasıl kesadı sen da iskope şoferna bakan gopta gopsunları yaparıle ayın hamare diyor sabah sabah kesadı kayıtlar. Իհարկե կարելի է 10-20-րդ դարասկզբից Թուրքիան վարում է ցեղասպան քաղաքականություն հայերի նկատմամբ եւ փորձում է տարածաշրջանը մաքրել հայերից, ինչը ականատեսենք լինում նաեւ մեր օրերում եւ հստակ երևում է քեսաբի դեպքերում։ Թուրքիան այստեղ միանգամից երկու խնդիր է լուծում. նախ հարվածում է Բաշար Ասադի հենակետ հանդիսացող Լաթակիային, այսինքն փորձում է հիմք ստեղծել, որպիսի զինյալները, որոնք ստանում են Թուրքիայի աջակցությունը, մուտք գործեն Լաթակիա, միևնույն ժամանակ թույլատրում է Սիրիայի հայ համայնքը, որը Սիրիայում հակամարտության ամենասկզբից Թուրքիան իր ուշադրության կենտրոնում էր պահում եւ մշտապես փորձում էր հայ համայնքին հարվածներ հասցնել, ինչը կարծում եմ բխում է Անկարայի շահերից, քանի որ նրան ձեռնտու չէր հարևան Սիրիայում ուժեղ հայ համայնքի գոյությունը։ Բոլորը դժգոհում են կուսակցությունները, նաև ազգային ժողովի պատգամավորները, որ հայկական կողմը անհրաժեշտ ատյաններում իր ձայնը չի բարձրացնում։ Սարսափյանի հայտարարությունը արդեն հնչել է, սա բավարար գործողություն է, թե ոչ, ինչ պետք է անեն մեր իշխանությունները եւ ինչ կարող են անել ընդհանրապես այս հարցում։ Կարծում եմ սա այն դեպքն է, երբ հայտարարությունները չեն կարող զգալի օգուտ բերել, քանի որ Սիրիայում նման իրավիճակ է գրեթե Սիրիայի ողջ տարածքով։ Իհարկե մենք ուզում ենք, որ այս ամենը կատարում է հայերի հետ, սակայն նման սցենար Սիրիայի տարբեր հատվածներում է կրկնվում։ Իհարկե պետք է հնարավորինս ամեն ինչ անել, եւ եթե հայտարարությունները առայժմ պետք է գոնե հայտարարություններով, հա, հանդես գալ, եւ խիստ կարեւոր եւ լավ կլիներ, եթե Սիրիայի կառավարական զորքերը հնարավորինս շուտ իրենց ուրեմն ազդեցությունը տարածեին տեղանքում եւ իրավիճակը վերցնեին իրենց իշխանության ներքո, դա կլիներ լավագույն տարբերակը։ Այսինքն այս դեպքում մեծապես կապված է Սիրիայի զինված ուժերի հետ իրավիճակի լուծումը հոգուտ հայերի, քանի որ ժամանակը միանշանակ աշխատելու է Թուրքիայի եւ նրա դաշնակից զինյալների օգտին այս դեպքում։ Հայտարարությամբ եւ ընդհանրապես այս իրադարձություններով մտահոգները նշում են, որ քեսաբի վրա հարձակվողները դրանք եղել են թուրքական զինյալներ։ Ունենք փաստեր, դա ապացուցված փաստեր է, թե պարզապես մտահոգություն է։ Իհարկե հստակ փաստեր դեռ չկան, սակայն մի բան հստակ է, զինյալները ներխուժել են Թուրքիայի սահմանի, զինյալները հենց հակամարտության ամենասկզբից գործուն աջակցություն էին ստանում Թուրքիայի կողմից, դա գաղտնիք չէր։ Թուրքիան մշտապես տարբեր խմբավորումների, իսլամական, իսլամիստական խմբավորումների տարատիպ աջակցություն է ցուցաբերել, եւ այն, որ հարվածը եղել է Թուրքիայի տարածքից, հերթական անգամ վկայում է դա։ Այսինքն նորից կրկնեմ, Անկարան փորձում է միանգամից երկու խնդիր լուծել, հարվածում է Ասադին եւ տեղի հայ համայնքին, սկան եւ դա փորձում է անել, կարծում եմ դա հիմնականում կանի զինյալների միջոցով, թեև չեմ բացառում, որ նրանց շարքերում կլինեն նաեւ թուրք հատուկ ջոկատայիններ, որոնք կփորձեն ղեկավարել գործողություններ, այսինքն ավելի շատ հրամանատարների տեսքով, սակայն հստակ փաստեր դեռ չկան։ Բայց ընդհանրապես ձեր կարծիքով Հայաստանի իշխանությունների կողմից բավարար աջակցություն Սիրիա հայերին այս պատերազմի հակամարտության ընթացքում ցուցաբերվեց, թե ոչ, մեր հայրենակիցները բազմիցս նշել են, որ իրենց միայն հագուստ եւ ուտելիք չէ անհրաժեշտ, ինչը տեղի ունեն դիվանագիտական որևէ լուրջ քայլ, նրանք ասում են, որ չկա։ Դա բարդ է մի փոքր գնահատական տալ, որովհետև ստեղծված իրավիճակը բավական խառնակ է, եւ այստեղ մի լուծում, որը այնքան էլ հավանական չէ, բայց լուծումներից մեկն է հայ խաղապահների հաստատումը տեղանքում, բայց դա նույնպես լավագույն լուծումը չէ, այսինքն մի իրավիճակ է ստեղծվել, որտեղ շատ բան կախված է հենց Սիրիայի զինված ուժերից, հա, այսինքն երբ կա հակամարտություն, երբ կա պատերազմ, այստեղ կարևոր է նաեւ կոնկրետ թե հայ համայնքը, հայ համայնքին որ ուժն է սատարում եւ որքան է այն ուժեղ եւ որքան է այն կարում իր դիրքերը պահել։ Բարձր շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու եւ հարցերին պատասխանելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը։